լուծել անհավասարումը և լուծումները պատկերել թվային նողի վրա։ Ունենք հետևյալ անհավասարումը. X գումարած 8-ը փոքր է կամ հավասար 6-ի։ Պետք է գտնենք X-ի արժեքը։ Քանի որ այն արդեն անհավասարման ձախ կողմում է, եկեք այնպես անենք, որ ձախ կողմում մնա միայն X, այսինքն ազատվենք 8-ից։ Ուրեմն երկու կողմից հանենք 8։ Ահա։ Եվ ձախ կողմում կմնա միայն X, X-ը փոքր է կամ հավասար 6 հանած 8, այսինքն մինուս 2-ի։ Ներկայացնենք սա թվային ուղի վրա։ Ահա թվային ուղիղը, նշենք 0-ն, 1-ը, 2-ը, մինուս 1, մինուս 2, մինուս 3 և այլն։ Պետք է վերցնենք այն թվերը, որոնք մինուս 2-ից փոքր են։ Մենք կարող ենք ներառել նաև մինուս 2-ը, քանի որ ոչ խիստ անհավասարում է։ Ուրեմն վերցնում ենք մինուս 2-ը և դրանից ձախ ընկած բոլոր թվերը։ Ահա, այս բոլորը բավարարում են անհավասարմանը։ Կարող ենք պարզապես համոզվելու համար, որ ճիշտ ենք ստացել, ստուգել։ Վերցնենք ինչ-որ թիվ, մինուս 3-ը, այն մեր լուծումների բազմության մեջ է, և տեղադրենք անհավասարման մեջ։ Մինուս 3 գումարած 8-ը հավասար է 5-ի, իսկ 5-ը փոքր է 6-ից, սա ճիշտ է։ Իսկ եթե վերցնենք օրինակ մինուս 1-ը, որը լուծումների բազմության մեջ չէ, ապա սխալ պատասխան կստանանք։ Մինուս 1 գումարած 8 հավասար է 7-ի, իսկ 7-ը 6-ից մեծ է։ Այսինքն մենք շատ ճիշտ պատասխան ենք ստացել։ X-ը փոքր է կամ հավասար մինուս 2-ի։